ինչ չեմ չեգա բաբշե կարգու դե զարգեցավ բաներավ ան քարթոլը վիճակը ոչ մի բանը չեգա ծախսը չի փակ էլի ինչ որ դավիլնիկ հույսը քարթոշկեն է քարթոշկա չեգա անա կաթենե բաբշե անսուն կապե գեր անցած ամիս հիմա էլ արիմ են դարուցի բայց մնացած յուղերը լարի 20 3 անգամ կարգու դե ճարտիր եւ եկա ժամանակին Կարթոշկին ծաղկին ժամանակը բան չեր ավ էլի անձրև չեր ավ ջուր չեր ավ Կարալյոգ մանդարին չէ կարթոշկան ավ Չելաբեր գա կարթոշկան դի դու ավ Ադին կիլո կարալյոգ ադին կիլո կարթոշկ Կարտոֆիլի 70 հատ կապեք 80 հատ կապեք մաթումի դինա Ա դժգոհությունը բան չափ է հեղավորությունը բնություն էր երևի դե Այստեղ մարդկային գործոնի մարդը խառն չէ կարելի ասել։ Անսպասելի երկու անգամ տեղադարապ հորդարա տարձև, կարգուտ, որը փոքր խանչալեցուն կարելի ասել ծանգի բերեց։ Ցավոք սրդին չանենք այդ ձև է։ Չնայած բնական ռեսուրսներ ունենք լիճը մոտակե, այստեղ չենք օգտագործում ջրելու։ По 60 покупаем, 70 Тбилиси продаем. Картошка в этом году урожай хороший. У кого покупают, друзья мои, пока никто не жаловается.